Քրդական ուժեր։ Մենք 110 միլիոն քրդերով թուրքեր ձեզ այլևս հանդիս չենք տալու եկել է ձեր վերջը։ Ինչպես տեղեկացավ Slim News-ը Սիրիայի քրդական ուժերի զինալները նոր հայտարարությամբ են հանդես եկել, զգուշացնելով Սիրիաներ խուжаծ թուրքական բանակին, որ այլևս հանդիս չեն տալու։ Մենք 110 միլիոն քրդերով թուրքեր ձեզ այլևս հանդիպ չենք տալու։ Ձեր թվում է դուք հզոր եք, ձες խափել է ձեր հիվանդ առաջնորդը։ Եկել է ձեր վերջը, հիշեք, այս մասին այսօր հայտարարում են Սիրիայի քրդական ուժերի Զինյալների առաջնորդները դիմելով թուրքերին։ Նշենք, որ Սիրիայի քրդական ուժերի Զինյալներ, Դիլգեշ Բաշկալեն եւ Աքի Ֆարինա հայտարարում են, որ իրենց կարուսին առաջիկայում պատրաստվում է горцоղություններ իրականացնել Սիրիա ներխուժած թուրքական բանակի դեմ։ Մեր գալիք ռազմական գործողության արդյունքում պետք է այնպեսանենք, որ թուրքերը փոշմանեն, որ ցանկեն դրել մեր տարածքներ։ Մենք Թշնամուն հուշքու հարվածներ են հասցնելու, ասել է Баշկալեն։ Հիշեցնենք, որ երեք քուրդ պարտիզան աղջիկները նույնպես տեսանյութ էին հրապարակել, որտեղ խոսել էին թուրքերի դեմ ունեցող իրենց գործողություններից։ Մենք Թշնամու դեմ գործողություններ են իրականացնում թուրքական պետության հարձակումների սկզբից ի վեր։ Մենք կշարունակենք մեր գործողությունները առընց ընդհատումների։ Մենք մեզ պաշտպանում ենք։ Զեն Դուրանգ եւ մենք կվերադառնանք մեծ հաջողությամբ։ Գարեին դիմակայությունը մեր վճռականություն է, դալիս բոլորը պիտի իմանան, որ մենք հաղթելու ենք։ Newth աղբյուրը Yerevan Times.com։ Պուտինի եւ Էրդողանի պայմանը Փաշինյանին հանգուցալու ու մոտե։ Խաղաղության շրջանի բացումը Հայաստանի Հանրապետության Կառավարության ծրագրում ամրագրելուց եւ արժում հաստատելուց հետո Ռուսաստանի Դաշնության եւ Թուրքիայի նախագահների արձագանքը չուշացել։ Նիկոլ Փաշինյանի հետ Պուտինի զրույցի վերաբերյալ Կրեմլի հաղորդակցության մեջ նշվում է, որ քննարկվել է Լեռնային Ղարաբաղի կարգավորման ակտուալ հարցը։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եւ 2021 թվականի հունվարի 11-ի Երաքողմ հայտարարություններում ամրագրված պայմանավորվածությունների իրականացման համատեքստում Իրերտին Էրդողանը Բարսրզայնել այն նախապայմանները, որոնց կատարման դեպքում հնարավոր է հայ-տուրքական հարաբերությունների ասիցիանական կարգավորումը։ Նրանք հանգում են նոեմբերի 9-ի համաձայնությունների իրականացմանը, այդ թվում հաղորդակցությունների բացմանը էքս-տերիտorial ճանապարհների կամ միջանցքների ձևով։ Բացի դրանից Էրդողանը ավելացրել է Թուրքիայի հանդեպ պահանջներից հրաժարվելու պայմանը։ Այս պիսով Մոսկվան ու Անկարը Երևանի աճեր վեր դրել են պայման՝ ճանաչել պատերազմի արդյունքները։ Նոեմբերի 9-ի հայտարարությունը ճանաչել որպես Լեռնային Ղարաբաղի հարցի կարգաբուրում։ Ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Մոսկվայի դրամատրած քարտեզներով սահմանազատման միջոցով։ Հրաժարվել հայկական պահանջներից ու իրավունքներից, այսինքն խաղհ դրա ժողովրդական պատվությունը սկսել նոեմբերի 9-ից አልգեր પાસած զրոյացնել մինչև այդ եղածը, ինչպես 1921-ի մարտի 16-ին։ Ինչ է տանում Հայաստանը։ Ոչինչ։ Կառավարության ծրագիրը հենց դրա մասին է։ Ոչինչ չպահանջելու։ Մասվելի ճանապարները Հայաստանին են վերաբերվում, ավելին՝ եղածներն էլ անցնելու են էքստերիտorial ռեժիմ՝ ռուսական կամ թուրքական վերահսկողությամբ։ Այստայդեմ նոեմբերի ինիցիում որևէ ոլորտում զարգացումը բացառվում է։ Ռուս-թուրքական ծրագրերի հաջողության գլավականը Հայաստանի քաղաքական ամբնտեսական միկուսացման եւ հայկական քննիերը միջազգային օրակարգից հանելը Մոսկվայի, Մնալայի եւ Հայաստանի կողմից Թուրքիա ճանաչումը դին պետք է ունենար, մեծ դին։ Մոսկվան, Անգարանն եւ Նիկոլ Փաշինյանը փորձում են ներկայացնել, որ այդ դինը խաղաղ դարաշրջանն է։ Ինչ է այն իրենից ներկայացնում։ Հայկական ողբերգության նոր հերթական շրջապտույտ է։ Հենց դրա մասին է Ալիևի հայտարարությունը, թե Հայաստան վերադառնալու են հաջորդ փուլու։ Ալիևը հասկացել է Ռուսաստանի քաղաքականության իմաստը եւ ռուս-թուրքական գործակցության բնույթը եւ տեղավորվել դրա դրամաբանության մեջ։ Այս պես կարելի է ստանալ ամեն ինչ, խոսապելով միջազգային ղեկավարանկից։ Նոեմբերի 9-ի հավատարմություն հայտնած իշխող եւ ճիշող խմբերի մեդիա վերլուծական շրջանակների պրո-ռուս հակաթուրք սխեմայով շարունակվող քաղաքական ծերակտակությունը ռուս-ռուսական ծերակրերի հաջողության գրավական է։ Հայաստանը նույնպես, ըստ ողելով այդ հրամանության մեջ, դա այն արաբելագույնն է, որը ձգում է հայկական հարկական դասը չնչին բացառություններով։ Չնչին բացառությունների գործեր ու ժամանակն է ազգային խորհրդի ստեղծման հերանակարով։ Ազգային ժողովում խրամատավորված անինքնասեր ու անողնաշար ազգադավուժերին, հատկապես ծակիրավաբան Ղազինյանին ու անչափահաս փաստաբան Վարդեվանյանին, այն որ ձեր երկու խմբերի 50+ տոկոսից ավելին թալանչի միլիոնատերեր են, բոլորիս է հայտի։ Դրա համար ձեր գողուն ինչ են ուզում անդրադառնալ։ Գիտեմ մարտ չեք, բայց մի՛ պատ զե զգացեք, որ դուք երկու ոտանի եք և պատասխանեք հետեւյալ իմ հարցերին։ Ինչ is կարող էր հայերեն գրել կարթալ ճիմացող Սերժի ሾֆեր Վաչոն մի քանի տասնյակ միլիոն դոլարներ վաստակել եւ Երևանի կենտրոնում ձեռք բերել մի քանի էլիտար բնակարաններ Սերժի Սուտինյոր Վաչոն հոկտեմբերի 27-ի ոչ ռագորցությունից նախօրոք տեղի է ելել եւ ինչու էր ոչ ռագորցությունից մի քանի օր հետո իրեն պատեպատ տալիս որ Սերժը ընտանիքին փախծրեց Թբիլիսի սիրելի հայրենակիցներ եթե Սերժի ሾֆերն է այսքան թալանել ապա մնաց 19-ը პარզե։ Հիմա դիմում եմ իրավապահ մարմիններին։ Ինչու է այս ցուտինյորը ազատության մեջ։ Այո, ցուտինյորություն է արել։ Դրսի հյուրերի համար այլ երկրներից ինքնաթիռներով աղջիկներ է մատակարարել։ Հատկապես Ուկրաինայից։ Ինչ է այդ մասին ԱԱԾ-ի, Պահեստազորի սպաների, միության գեներալները եւ որոշները չգիտեն առանց այդս եկա հայտարարություն։ Արևին մեր երկրի զորավարություն Facebook-ում կատարել է հայլա Ռուսիա։ Սիրելի հայ կետեր ձեր դատին են ներկայացնում ազգանյաց համալադրիչ ոչ Չոչարյանի գրավորի գրավոր նշանակված անբաստանյան Սեյրան Օհանյանի բացատրությունը այն մասին որ ինքը Վահագնի Թաղամազի դղյակի հետ կապ ունի որը իր ընտանիքն այնտեղ ճարցում են բնակվում նա նշանակված ճանապարհ տարածքած հայաստանի հարեխ առնվելով քիչ չեր կարող որին եւ այս Սեյրան Օհանյանը քաղաքիկերի բաթում Ալբանդյան Խոմանյան հաչմերուքի հetztվածներն ունեցել է շատիախ բնակայաց իրա հայեր հախտանակ զորակալության մենյուի հարևանից բունեցել է երկրորդ բնակարան։ Հիմա շատ դին ժողովի իբր այդ չեղ բնակարանները նա վաճառել է որ ռազմի թավամաս շարքով ապրիզային է, եթե ոչ գյուղնաստատի հեկտար։ Հեկտարի շատնակում է եր մեծահարուստ երջանկահայտ հատ վահան դրոմանյանը, իբր Սեյրան ոհանյանին իր թավամասը Ադրբեջանի կողմից հայաստանի հանրամատույցի հատկացրել, իսկ հայաստանի կողմից պայմանավորվել է ի պաշտոնե հայաստանի շահերի դասել այն իբր վաճառ Անձնական միացյալ հայկական հայը, որը այդ տարիքում հեղինակ է ազդրում ադրբեջանական անվանուններով աշխատող Սերյան Օհանյանին, որը ընտանիքի հայրենակիցներից է, Սերյան Օհանյանի հեղյուրը կարծում եմ ավելի ճարճ է, որքան վտանգի տակ է ճգնաժամը, համոզված եմ, որ իրավապահ մարմինները իշխանության հասանելի է արդյունքի համախողվելու մեր հասարակությանը մեր գրի դրա ու դինքի պետականը կատարել է հայլար Օնորի ավելի